Այս պահին մեր պերանգները ինչ-որ ճշտելու տեղը չի, ժամանակը չի, ես կարծում եմ, որ գործողությունների ժամանակն է, ասել, որ ուշ է, անիմաստ է դրա վրա ժամանակ ծախսելը, որովհետև այսօր ենք հավաքվել, կարծում եմ, որ կամ այս հավաքի ընթացքում, կամ եւս մի հավաք ավելի նպատակային եւ ավելի նախապատրաստված պետք է ստեղծվի համակարգ խորհուրդ կազմակերպություններից, եթե նաեւ անհատներից ես եմ պատրաստ մասնակցել, ես կարծում եմ, եթե այդ պոտենցիալը լիներ, ես կուզենայի, որ կուսակցություն ստեղծեր ուղղակի, եւ այդ կուսակցությունը, այդ կազմակերպությունը, այդ համակարգող խորհուրդը կոչվի շատ, այսպես ասեմ, պրովոկացիոն անուն ունենա, կամ դեկլարատիվ ձևով իր կողմնորոշումը հայտարարի, ասենք եվրոպական ասոցիացիա, որ ոչ մեկը չմտածի, թե այ մենք Ռուսաստան չենք ուզում, բայց տենց դե մենք ամաչում ենք, ասենք, որ ուզում ենք Եվրոպա, դեպի Եվրոպա գնանք, մենք կարծում ենք, որ մեզ մի 20 տարի առաջ, որ որոշեցին, որ մենք Եվրոպայի մաս ենք, մեզ շատ մեծ ժեստ արեցին եւ նվեր արեցին, որովհետեւ մինչեւ այդ ոչ մեկը երբեւե չի ասել, որ մենք Եվրոպայի մաս ենք, հիմա այդ մենք Եվրոպայի մաս ենք շատ քաղաքական կառույցներով եւ այլն եւ այլն, մնում է, որ այն մարդիկ, ովքեր որ համարում են, որ Հայաստանին այս ընթացքը դեպի մաքսային միություն հասցնում է, տանելու է աղետի, այդ մարդիկ հնարավորին չափ բուրըն գործունեություն և որոշակի գործողություններ ձեռնարկեն։ Առաջին բանը, ես չեմ ուզում, որ դուք մտածեք, թե ես իդեալիստ եմ և իրականությունը չգիտեմ, կամ չգիտեմ ուժերի հարաբերակցությունը։ Ինչի համար է պետք այդ մարմինը ստեղծելը, որպեսզի այդ մարմինը անընդհատ գոնե ինֆորմացիոն մակարդակում հակազդի և վերաբերմունք արտահայտի ամեն մի բանի արդիվ, որը որ տեղի է ունենում, լինի դա նույն քեսաբը, կամ ասենք բառացիորեն 2 օր առաջ Ռուսաստանի մշակույթի նախարարությունը Պուտինին ներկայացրեց մի հայեցակարգ, հիմնադրույթների մի ամբողջություն, որտեղ հայտարարվում է, որ Ռուսաստանը դա առանձին քաղաքակրթություն է, ոչ Ասիա է, ոչ Եվրոպա է, օրինակ ասենք այս քայլով Ռուսաստանը հայտարարում է, որ մերժում է, օրինակ ասենք, Հայաստանը որպես ասենք քաղաքակրթության մաս կամ քաղաքակրթության տեսակ, որովհետև մենք Ռուսաստան չենք, գոնե այդքանը ռուսները չեն կարող ասել, բայց դրա մասին որևէ արձագանք չի լինի Հայաստանում, կամ թեկուզ ասենք ես մի հոդվածում գրեցի, դա չի կարելի համարել արձագանք, խոսքը քաղաքական արձագանքի մասին է, քաղաքական հնչեղության մասին է, այսինքն այդ արդեն իսկ համակարգող խորհրդի վիճակում գտնվելով ամեն օր հայտարարությունների միջոցով, ասուլիսների միջոցով կարելի է հակազդել այն բոլոր վտանգներին, որոնք որ կան այս պահին, և շատ մի կարևոր բան կա, որի մասին խոսվեց, իրադարձությունները շատ արագանում են, պետք է ձևավորեն բևեր, և այդ բևերը պետք է տեսանելի լինի ամբողջ Հայաստանի համար, դա այդ բևերի վրա հարցակվելու են, շատ հարվածներ են լինելու, գնալու է վարկաբեկման, ուրեմն արշավ եւ այլն եւ այլն, բայց այդ բևերը պետք է ձևավորվի, և այդ բևերը ձևավորվել է մարդկանց գլուխներում, և սա է այն հիմքը, այն հենքը, որի վրա մի օր այդ 1%-ը, որ մենք ենք ներկայացնում այսօր, կդառնա 99%, որովհետև այն մի 70-80% կա, որը այսօր այս կողմ է վազում, վաղը կվազի այն մյուս կողմ, այս մեր նախորդ հանդիպմանը այդ օրինակը բերեցի, մենք սեպտեմբերի 3-ից առաջ շատ լավ բոլորով գնում ենք դեպի եվրոպական ասոցացում, և ոչ մի տեղ ոչ մի հանրահավաք չի եղել, որ մենք դեմ ենք, ոչ մեկը խարակիրի չի արել իրեն,
evropakan baneri et kazmakerputyunneri arach yev voch mi kusaktsyun temarch chi arel et temayum aisinkan tsavok serti et vichakum e hasarakutuna amor vichakum e bats im asatsa sa e vor mer 1% irentsits kich chi vorovhetev irenk entharapes hayatsner chunen irenk unen քրեական եւ ֆինանսական շահեր։ Իրենք դրանցով են միավորված, այսինքն հայացքներ ունեցող մարդիկ մի զոմբիների մի ոչ մեծ խումբ է, որոնց ուղեղները, ասենք, լվացել են դե 20 քանի տարի, 1 70 տարի էլ առանձին, եթե մեր եթերը ամբողջությամբ ազատ է եղել, որ մարդկանց գլուխները լվան։ Դրա համար ես միշտ խուսափում եմ ժողովրդին կամ մարդկանց մեղադրելուց, որովհետև միշտ պետք է նայենք ինչ ենք տվել, որ դրա դիմաց ինչ պահանջենք։ Այսինքն իմ առաջարկն է, որ հնարավորին չափ արագ ստեղծվի համակարգող խորհուրդ, որը որ եթե բարենպաստ լինի ամեն ինչ, կարող է ավելի կուր կառուցված ունենան, ընդհուպ մինչև կուսակցություն, ես երբևէ որևէ կուսակցության անդամ չեմ եղել, բայց հիմա հայտարարում եմ, որ պատրաստ եմ լինել այդ կուսակցության անդամ, իսկ եթե ոչ, ուղղակի այ կլիկ կոչվի ալյանս, կոչվի ֆորում, եւ ասում եմ, շատ հնչեղ եւ պարզ վերնագրով, ասենք եվրոպական ասոցիացիա, այո, որ հայտարարություն, որ չգիտեմ, այստեղ գուցե մարդիկ կա, որ համաձայն չեմ, ասենք օրինակ Ավետիք խոսում է, որ իր համար ավելի կարևոր է, որ մաքսային միությունը չմտնենք։ Հա, ոչ մաքսային, ես ինձ համար դա քիչ է, ճիշտ ասած, որովհետև ես կարծում եմ, որ դա շատ մանիպուլյացիաների տեղ է տալիս եւ շատ մեծացնում է դաշտը, այսպես ասեմ, բազար անելու, այն ինչին, որ շատ հաճախ այդ բազարի մեջ այդ ամեն ինչը ուրեմն ջերվում գնում է էլի նույն բաներից, նույն տերմինալոգիայով վերջացնում ես մասը։ Եվ ինֆորմացիոն գործունեությունը ես պատկերացնում եմ շատ արդյունավետ այդ իմաստով, քանի որ բևեր չկա ուրիշ, դա կլինի բևերի ձևավորում եւ ուզած չուզած այն լրատվամիջոցները, որոնք որ սպասարկում են իշխանությանը, ստիպված են լինելու անդրադառնալ այդ բևերին։ Եվ այդ միջոցով այդ գաղափարները հնարավորին չափ շատ, հնարավորին չափ հաճախակի արձագանքել եղած վտանգներին։ Իսկ այն, ինչ որ կանեն ակտիվիստները իրենց սքանչելի այդ բնական մղումներով, դա ինչքան շատ, այնքան լավ։ Եվ մեկը մյուսին երբեք չի խանգարում այդ փորձերը, որոնք որ արվում են հակադրելու, կարծում են, որ իսկական դավադրություն են ազնիվ մտադրություններ ունեցող մարդկանց նկատմամբ։ Շնորհակալություն։